Հայ ձկնարտադրողների և ձկնարտահանողների միություն հասարակական կազմակերպության նախագահ Արթուր Աթոյանը անարդյունավետ է համարում ստորերկրյա ջրերի վերականգնման ու ուղղված ծրագրերը։ Նա համոզված է, մի քանի ձկնարտադրողների զրկելով ջրից անգամ 150 տարի անց չեն ունենա ակնկալվող արդյունքը։ Կառավարությունը այս ծրագրով միայն բազմաթիվ մարդկանց կզրկի աշխատանքից։ Մոտ 20 օր առաջ ՖԱՕ կազմակերպության փորձագետները գտնվում էին Հայաստանում։ Նրանք իրենց 4 օրյա ուսումնասիրությունների ընթացքում կարողացան բացահայտել, որ ավելի խոշոր ջրային ռեսուրսների օգտագործողներ կան, ավելի այլ կառույցներ կան, ոչ ձկնարտադրողներ, որոնք այնպիսի մեծ քանակության ջրային պաշարներ են օգտագործում։ Պարզապես ընտրվել է շղթայի ամենաթույլ օղակը, ամենաանպաշտպան օղակը, ձկնարտադրողը։